Պարոն Մարքյան, նաեցեք, հա բնդում կալ, թե վարչապետը հրաժարականից հետո չի կարող պաշտոնավարել, ձեր խմբակցությունը ինչ տեսակ է դա վերաբերյալ։ Պրակտիկա կա ձևավորված 2018 թվականին խորհրդարանը արձակելու գործընթացը եղել է հենց այսպես. Վարչապետը տվել է հրաժարական, երկու անգամ չի ընտրվել և խորհրդարանը արձակվել է և ժամանակավոր պաշտոնակատարը եղել է գործող վարչապետը։ Այսինքն ձևավորվել է որոշակի պրակտիկա և օրենքը այդ ձևով է մեկնաբանվել այն ժամանակ։ Եվ ես չեմ հիշում, որ ընտրությունային մասնակցած որևէ ուժ վիճարկեր այդ պրակտիկան, և այդպես եղել է։ Հիմա ըստ այդ պրակտիկայի, որքանը որ հասկանում եմ, նույն բանը հիմա է արվում։ Ես այդտեղ դա այն օրակարգը չի, որ ասենք մենք դրանով բան անենք, էլ դրանով զբաղվենք։ Այսինք կամ ինքը չի, ասենք բանա, Տիգրան Ավինյանն է, ինչ-որ բան չա փոխվում։ Իսկ պրակտիկան եղել է այդ ձևով։ Հիմա այդ պրակտիկան չվիճարկած մարդիկ 3 տարի առաջ, այսօր այդ պրակտիկան ուզում են վիճարկեն։ Թող վիճարկեն, ինչ ասեմ։ Ավելին ասեմ, այդ օրենքները այնպես է գրվել այն ժամանակ։ Գիտեք ում համար է գրվել։ Որ ինչ ուզենան անեն։ Հիմա գրել են իրանք, ինչ ուզում անում են։ Ո՞վ է ում, ինչից եք բողոքում, էլի։ Այդ օրենք գրողները այսօր բողոքում են, որ մենք գրել ենք օրենքներ, որով ինչ ուզում անում է այսօրվա իշխանությունը։ Այդ օրենքները իրանք գրել են, որ իրանք ինչ ուզեին անեն, պրոստը տենց է ստացել, հիմա իրանք են ինչ ուզում են անում են, հիմա ինչ են իրանք ուզում։ Թող իրանք իրանց օրենքները տանեն բանը, ՍԴ-ում վիճարկեն։ Այս իշխանությունները օրենքները չփոխեց ինչ եկել է 3 տարի։ Դա մայլ ասում ենք, այդ երկուսն է պետք է հեռանան։ Նրանք այդ գրողներն են, սրանք էլ այդ օրենքները շահագործողը չհաշահողն են։ Հիմա այդ Մոն Մարուկյանից ինչ եք ուզում այդ հարցով, էլի։ Ոչ ես գրել եմ, ոչ ես այդ պրակտիկան եմ հիմնադրել։ Ոսի սևն է սապտի սպիտակն էլ ինձ համար, այս ի՞նչ տարբերություն։ Պարոն Մարուկյան, ամենից ճիշտ եք ասում, ուղղակի սրանք չի, էլի։ Այս թիմը, հա, այս մարդկանց խումբը, ո՞նց ասեմ։ Պարոն Մարուկյան, ձեր կողմից այս շարժումը, հա։